Բարև ձեզ, այսօրվա վիդեոյում կպատմեմ ինչ ա հիբրիդային մեքենաների ռեկուպերացիան։ Ռեկուպերացիան դա երբ որ կինետիկ էներգիան վերածվում ա էլեկտրականի։ Ստեղ կա երկու հիմնական ճանապարհ։ Առաջինը տորմոզ տալու ժամանակ առաջանում ա էլեկտրական էներգիա ու գնում ա մեքենայի մարտկոց։ Ու երկրորդ ճանապարհը, երբ որ մեքենան սպուսկից իջնում ա ներքև, ակերը պտտվում են, պտտում են էլեկտրական շարժիչը, էլեկտրական շարժիչի ռեժիմը փոխվում ա գեներատորի ռեժիմի ու արտադրում ա էլեկտրական էներգիա։ Էլեկտրական էներգիան նորից էս դեպքում էլ գնում ա մարտկոց ու հետագայում էդ մարտկոցի եղած էներգիան օգտագործվում ա էլեկտրական շարժիչը պտտելու ու մեքենայի շարժվելու համար։ Այսքանը։